2016-2017 մարզի կրթության ոլորտում այս տարի ստուգատես միջոցառման բառանձնացավ։ Վանաձորի Էդվարդ Կզարթմյանի անվան երաշտական դպրոցի դահլիճում կրթության ոլորտում հաջողություններ գրանցած լոռեցիներն են, ովքեր տարբեր ծրագրերի շրջանակներում բարձր են պահել Սիելի համայնքի ու մարզի անունը։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանի նախաձեռնությամբ այս տարի առաջին անգամ անցկացվեց կրթության բնագավառի տարեվերջյան անփոփոխ միջոցառում, որը նպատակ ունի դառնալու ամենամյա միջոցառման նիրօրինություն ներբերել նաև գուգարած թեմի առաջնորդը։ Մենք իրար նայում, մենք շրջապատի շատ ենք նայում, ամեն ինչին նայում, բայց տեսնելու կարողությունը մեր բթացել հաճախ, չենք տեսնում այն, ինչ պետք է տեսնել, տեսեք տեսնում ինչքան փանկա մեր շրջապատ, շատ փանկա տեսնել, հայացքը, միտքը, բոլոր զգայարանները պետք է լարես այդ ուղղությամբ։ Եվ մեծ ազգում բանը, որ պետք է տեսնենք, մեր ձեռքբերումները համանուն, որ մենք պետք է միմյանց մեջ տեսնենք այն ձեռքբերումները, որ իմ եղբայրը, իմ քույրը, իմ հարազատը, իմ աշակերտը, իմ ուսուցչուհին, իմ մարզային քաղաքային իշխանության ներկայացուցիչը, իմ հոգևորականները, իմ մտավորականները, իմ աշխատավորները, տեսեք ինչ բերքով բարիքով են տարին փաղում։ Կրթությունը զենք է, որի ճիշտ կիրառության դեպքում հաջողություններն անխուսափելի են օրինակելի մանկավարժներին եւ մարզի անունը բարձր պահող կրթության ոլորտի ներկայացուցիչներին եւ իհարկե տարբեր օլիմպիադաների հաղթող աշակերտներին եւս մեկ անգամ շնորհավորում ու ողջունում է մարզի ղեկավարը։ Անկեղծ ասած, ինձ ուրախացնում է բազմանում այդ մրցույթների մեր աշակերտների ակտիվ մասնակցությունը։ Իհարկե, որ բոլորն են հասնում բարձրագույն մրցանակակրի պատվանդանին, սակայն գիտելիքների և գեղարվեստական ու մարզական մրցույթներում շատերի ձգտումը լավից լավը լինելու համար արդեն իսկ ցուցանիշ է։ Ի վերջո, այդ մրցույթները նպատակարողված են մատակ սերնդի շարքերում գիտելիքների և կարևորությունների մեծ պաշար ունեցող պատանիներին ու աղջիկներին բացահայտելու և պայմանավորված են լիարժեք քաղաքացի դաստիարակելու մեր կարևորագույն ծրագրով։ Կարծում եմ, կհամաձայնեք ինձ հետ, որ դրանց հիմքում այնուամենայնիվ հայրենասիրության ուժն ու արյունն է շարժիչը, այն արմատը, որ ծնում է ապագա գիտնականին ու արվեստագետին, զինվորի և հրամանատարին, հողագործին և բանվորին, ուսուցչի և բժշկի ողբոջը։ Ուստի շատ կարևոր է, որ դպրոցը լինի ոչ միայն գիտելիքների ուսուցման, այլև հայրենասիրության դաստիարակության դպրոց։ Արթուրն Ալբանդյանի նախաձեռնությամբ ու հովանավորությամբ անցկացվեց Լոռու մարզի դպրոցականների «Իմ ծննդավայրը» ստեղծագործական շրջադրությունների մրցույթը։ Հաղթողներն են պարգևատրում իրենց ծննդավայրը սիրելու, մեծարելու և այդ մասին պատմելու համար։ Հաղթողներին էլ մեծարում է մարզի ղեկավարը։ Մեր գյուղի մասին էր իր տարածքների ու նրա մասին, որ շատ եմ սիրում իմ գյուղը։ Շատ ուրախացրեց, ես սրանից հետո ավելի կաշխատեմ, ոգևորված սրանից։ Տարեվերջյան կրթական միջոցառման շրջանակներում պարգևատրվում և մեծարվում են ինչպես հանրապետական ու միջազգային առարկայական օլիմպիադաներից հաղթանակներով վերադարձած պատանիներն ու աղջիկները, նաև նրանց ուսուցիչները։ Առանձնանում և մեծարվում են նաև դպրոցների լավագույն տնորեն, լավագույն ուսուցիչ ու լավագույն դաստիարակ ճանաչված մանկավարժները։ 16-17 ուսումնական տարին շատ բեղմնավորեր և աշակերտների և նաև ուսուցիչների համար։ Ես կարծում եմ, որ դա բոլորի կրթնաջան աշխատանքի արդյունքներ և ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել Լոռու մարզպետ պարոն Ալբանդյանին, կրթության վարչության պետ պարոն Սայազյանին, բոլորին, նրանք, ովքեր կրթության ոլորտի նկատմամբ այդքան սրտացավ վերաբերմունք են ցուցաբերում, և բոլոր այն աշակերտներին, որոնք այսօր մրցանակների արժանացան, որովհետև դա պատիվ է բերում և իրենց ուսուցիչներին, և դպրոցին, նաև մարզին, թող այս հաջողությունները շարունակական լինեն և պատիվ բերեն ցանկացած ուսուցչի, ցանկացած մանկավարժի և նաև մարզին։ Այս պարգևատրումը մեծ ակնկալ էր։ Այո, իհարկե, դա իմ նպատակն է տարբեր հաղթանակների հասնել։ Այս մրցանակը ևս մեկ անգամ ցույց տվեց, որ պետք է հաղթահարենք ամեն ինչ և հասնենք մեր նպատակին, և որ սա դեռ սկիզբն է։
Ոլորտում հաջողություններ գրանցածներին մարզի ղեկավարի կողմից տրվեցին հավաստագրեր, շնորհավորագրեր ու նվերներ։ Նվերներ ունեին նաև համայնքների ղեկավարները, իսկ տոնական միջոցառման ավարտին Ամանորի գլխավոր հերոսը հյուրընկալվեց դահլիճում և ուսումնական տարվա հաղթողների հետ հիշարժան պահը լուսանկարով էլ հավերժացավ։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։